15% մենք շինարարության մասնաճյուղը հնայի մեջ կրճատել ենք։ Տվյալ շինարարական բումը ես բացատրում եմ հետևյալ կերպով. Իրականում դա ոչ թե փուչիկ էր, այլ կապիտալը շինարարական այդ խոշոր նախագծերի միջոցով, այն ասել կոպիտ ոսկե շկատուկա սարքելու գաղափարն էր, պահելու ձև։ Կար միջոց, որը պետքա վերացեին, եւ դա շինարարության ձևով արվեց։ Բայց դա արտադրական բնույթի շինարարություն չէ, սա է խնդիրը։ Երբ որ միայն շենք է կառուցվում, որը վերջնական արդյունքում նոր արդյունք չի ստեղծելու, ավելացված արժեք արտադրանք չի տալու, դա առաջացնում է խնդրեմ։ Եվ դրա համար, երբ որ 2008-ի վերջին արդեն սկսեց այդ անկումը, եւ 2009-ին ամենախիստ, այլի ասել, բացական զարգացումները նկատվեցին շինարարության ոլորտում։ Ինչ վերաբերում է խթանմանը, ինչ այն մա փորձում են վերակենդանացնել դա։ Նախորդ տարի բյուջեով, ես հիշում եմ, ավելի շատ էին հատկացրել միջոցներ, 2015-ին շինարարության համար ուղղող ծախսերը պակասեցրել են։ Իսկ նման տիպի արտոնություններ տալով գոնե փորձում են խթանել, այսինքն նոր շինարարությունը, եւ եթե նայել եք օրենքում ոչ թե ընդհանրապես իպոթեկային վարկավորման հետ կապված այդ եկամտային հարկն են վերադարձնում, այլ վերադարձնում են կոնկրետ նոր շինարարական նախագծերի ուղղված նոր կառուցվող, եւ սա կտանի նրան, որպեսզի եւ մյուսն էլ կա, պետք է նայել ովքեր են եղել դրանց գնորդները եւ ովքեր են նման ֆինանսական լայն հնարավորություններ ունեցել հասարակության, որ սա ծեր հարցի պատասխաններից մեկն է, այսինքն հասարակության որ խումբը կօգտվի այդ արտոնությունից, սրա մեջ է խնդիրը։ Այսինքն փողը պահտալու միջոցեր դա սկզբում, հա, 2007-ին, այսինքն սա, իսկ հիմա, այսինքն հասկացաք, դիվերսիֆիկացման տեսանկյունից կամ երբ որ հասարակության եկամուտների այդ խմբերի բաժանման տեսանկյունից կնայենք, որ վերին 20-30%-ն է եկամուտներ ունեցողների օգտվելու այդ արտոնությունից։ Դա դրան զուգահեռ անհրաժեշտ է նաև բանկային իպոտեկային պայմանները փոխել, 30% շեմը նվազեցնել։ Դա տարբերակները համամիտ եմ ես, մեր վարկավորման տոկոսադրույքներով ապահովել շինարարական ոլորտի զարգացումը անհնար է։ Մենք ունենք շատ բարձր վարկային տոկոսադրույքներ, որը կարծում եմ չի արդարացնում իրա։ Տնտեսության զարգացման մասին չի խոսում։ Շնորհակալություն, Պարոն Խաչատրյան։ Խնդրեմ, խնդրեմ։